Հոկտեմբերի 2-ից 11-ը Երևանում կկայանա միջազգային ճանաչում ունեցող դրամատիկ տենոր Արսեն Սողոմոնյանի ձայնի եւ հոգու համամարտկային կամուրջներ խորագրով համերգաշարը։ Նախաձեռնության հեղինակը հասարակական գործիչ բժիշկ Վահան Վարդապետյանն է։ Համերգաշարը բաղկացած է 4 համերգից։ Առաջին համերգը կայանալու է հոկտեմբերի 2-ին ազգային պատկերասրահի սրահում, հոկտեմբերի 4-ին երկրորդ համերգը, որը պետք է կայանա Մատենադարանում, երրորդ համերգը կայանալու է Բաբաջանյանի համերգասրահում, եզրափակիչ համերգը կայանալու է այստեղ Արամ Խաչատրյանի անվան մեծ համերգասրահում, հոկտեմբերի 11-ին ժամը 19-ին Ֆիլհարմոնիկ նվագախումբը ղեկավարելու է հռչակավոր իտալացի դիրիժոր Անտոնելո Ալեմանդին։ Համերգաշարի ընթացքում հնչելու են հայ, ռուս եւ իտալացի կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Արսեն Սողոմոնյանին բեմում նվագակցելու է դաշնակահարուհի Ելենա Վարդազարյանը։ Արվեստը չունի սահմաններ։ Սրանք խոսքեր են, որոնք շատ-շատ ենք լսում, բայց գործում ցույց տալ դա շատ ավելի բարդ է։ Մի կողմից եւ մյուս կողմից շատ պատասխանատու, որ մարդիկ հասկանան, որ տարբեր լեզուները, տարբեր ազգերի հոգեբանական մեկնաբանումները մարդկային եւ համամարդկային զգացմունքների վերաբերյալ գրեթե նույնն են։ Արսեն Սողոմոնյանի խոսքով հայ հանդիսատեսը միշտ սիրել ու բարձր է գնահատել դասական արվեստը։ Ուրախ է եւ համոզված, որ 12 տարի անց կրկին հայրենիքում մենահամերգով է ներկայանալու։ Իրենք էլ քայլ առ քայլ պիկետ արտիստի հետ հասունանան, որ երեկոյից հետո դուրս գան, ես երջանիկ կլինեմ, որ հանդիսատեսը մինչև տուն տպավորված լինի այս կամ այն երաժշտությամբ եւ իր մեջ երգելով վերադառնա տուն, սա կլինի մեր համատեղ հաղթանակը ու գեղեցիկ երեկոյի իմաստը։ Արմեն Դարփինյանն ասում է, հայ հանդիսատեսը պետք է ճանաչի Արսեն Սողոմոնյանի եւ նրա արվեստը։ Հենց այս փաստը հաշվի առնելով աջակցում է Վահան Վարդապետյանին համերգաշարի կազմակերպման գործում։ Միջազգային ամենաբարձր որակ ունեցող մեր հայրենակիցը անպայման արժանի է Հայաստանում մեծարման, որովհետեւ կարծում եմ, որ մենք թերանում ենք այստեղ, մեծարելու գործում թերանում ենք մեր լավագույն ներկայացուցիչներին, որոնք աշխարհ են նվաճում հիմքում ունենալով հայ արվեստը, հայ մշակույթը, հայ պատմությունը։ Եվ պիտի անպայման շեշտեմ, որ Արսեն Սողոմոնյանը ոչ միայն համաշխարհային ճանաչում ունեցող օպերային երգիչ է, կատարող արտիստ, նա նաև շատ արժանապատիվ հայ է։ Արսեն Սողոմոնյանը պատրաստ է հայ հանդիսատեսի հետ հանդիպմանը, վստահ է, որ իր հետ տանելու է նրանց ջերմությունը ավելի եռանդով ստեղծագործելու համար։ Յուրա Վահանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր,